Այորա, դզեց առավոտը բացվավ ու բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք մեր Minecraft իմ գյուղը սերիա 24 ու ժո... Այ տղա, ի՞նչ ես անում իմ տունը։ Ի, մոռացել ես, որ գնացինք մեզ կենդանիներ առանք։ Հա, ճիշտ է։ Ժողովուրդս, մենք մեզ կենդանիներ ենք առել սերիայից դուրս ու մի մկակ պես տեղ իմ տան հետևն է, Five Don-ին էլ բուն չկարացավ սարքի կենդանիների համար, տունն է պահում։ Դրա համար ես եկել իմ տուն։ Հա, դե ոչ էի թողա կայծակահարվել։ Լավ, դե դու կռավատդ վերցրա ու գնա քո տուն։ Ես էլ կակպը Ոյ, ինչ ծանր է։ Ծանր է շատ։ Ոչ, մեր մատիգան ենք վերցնում ժողովուրդս ու գնում ենք։ Առաջի բերեք մի հատ էլ այսենց նայենք, հո բան չմոռացանք, պետք է էլի բան վերցնենք։ Ու չէ, էլ բան չենք վերցնում։ Հայ Սաքո։ Ինչ ա, ես գոռում այ տղա։ Կենդանիները ո՞ւր են։ Շատ գիտեմ։ Ժիտել, Five Don-ի կենդանիներս խաբար ես։ Չէ, խաբար չեմ։ Դու կենդանիներ ունես։ Չէ, չունեմ։ Չէ, ինքը կենդանիներ չունի։ Ավկանի ուրիշ գյուղացիներից կհարցնենք, մի խառնվի իրար։ Հարուստ գյուղացի, դու կենդանիներ ունեիր, չէ՞։ Քո կենդանիները տեղում են։ Չէ, տարել եմ բժշկի։ Ախ, տարել ես բժշկի, բայց ինչի համար։ Ա, լավ, երևի պետք չի հարցի։ Ի, իմ կենդանիներն ուր են։ Ժիծել, տեսել ես ուր են կենդանիները։ Իմ կենդանիներն էլ են սատկե։ Լավ, մի հուզվի։ Չգիտեմ, պետք է բժիշկը ասի, կարաս գնաս հարցնես։ Ժողովուրդս լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ մենք մի հատ գնանք ու մեր բժիշկի մոտ։ Երևի ինքը կարա ասի ինչի համար են սատկի կենդանիները, էդ չի բժշկի տունը։ Կարճի։ Ի։ Էս էլի դու։ Հələ մի վայրկյան, էդ իմ տեղն ա, իջի։ Իջի գնա դուս, չի կարելի երկու հոգով։ Նու, բարև ձեզ։ Բարև։ Քեզ ինչ ա եղել, ես լաց։ Հա, ասա, ասա, ինքը չի նայում քեզ։ Հել դուս այ տղա ամաչում ա։ Իսկ չեմ կարում քեզի խփեմ։ Նու։ Ախ։ Լավ, հասկացա։ Դու ինձ պրիկլուչինն ես տվել։ Կարոչի, ժիթել խի ես լացում։ Որովհետև կենդանիները սատկել են։ Լավ, այ տղա մի լացի։ Մեղք ես, անընդհատ չես լացել։ Նեմն անգամ էլ դու էիր, չէ՞, հիվանդ։ Հա։ Բժիշկ ջան, ոնց տենում ես, սաղիս մոտ նույն խնդիրն ա, կենդանիները սատկել են կամ չկան։ Ինչից ա։ Ես գիտեմ ինչից ա։ Ձեր կենդանիները ապրում են մեր դարաշրջանում շատ խրոնիկ հիվանդություն։ Էդի շատ ծանր հիվանդություն ա։ Մարդկային կերպով ասած, շատ ծանր հիվանդություն, այսինքն դա ծանր հիվանդություն ասելով նկատի ունեմ կենդանու գրիպ, այսինքն դա թռչուններից է կպնում, նա վարակվում է կենդանին ու մահանում։ Ես ճիշտ ա մի քիչ չհասկացա ոնց այդ վարակվելու բանը լինում, բայց դե ձեներ եմ լսում, դու ստեղ մի վայրկյան, ես հասկացա, գրիպ են ընկել կենդանիները, սատկել են, ինչ որ տարօրինակ, իսկ դու էլ չքանդես, ու ես չգիտեմ, խի չեմ կարում խփեմ քեզի։ Ոտ, դու ինձ կարում ես խփես։ Էդ անհասկանալի ա։ Կարոչի, ժողովուրդս, բերեք մենք մեր ագարոդները հավաքենք ու կակպը Five Don ջան, էլ չհավաքես, որովհետև քեզի մեր շատ սիրելի գյուղապետը ազատել ա գործից։ Օքեյ։ Օքեյ։ Դե էլ չքանդես, թե չէ տենում անտեղ կարող ա քեզի ծեծի։ Նես չի, ես չեմ ծեծի, ոտ։ Բայց դե։ Ահա, մանա սպիտակ գյուղացին որտեղ ա։ Ես մի քանի օր է ծեծում եմ, բայց էլ չկա։ Հա, ես գիտեմ որտեղ։ Որտեղ։ Էն անգամ, չգիտեմ, մի հատ Five Don անունով երիտասարդ, Այդ գնաց տայց, հա։ Հա, դու։ Իրան ցաված չէր, ինքը նեղեցավ ու գյուղից գնաց, տունը ծախեց, տները ծախեց, գնաց։ Հա, տենց էլի։ Քո պատճառով։ Խեղճին նեղեցնում։ Ուրիշին սպանեմ։ Հիմա ես քեզ կսպանեմ, ստեյ։ Կատակ եմ անում։ Տենց կատակներ մի էր, ընկերական։ Կարոչի, մենք այս գազարներն էլ ենք հավքում։ Գյուղապետը աշխատավարձ չի տալիս, շատ նեղվելու է, էդ, նե, էդի սա հարվածներ է։ Առաջի հարվածը, որ քնիցս էլա, Five Don-ը տունս քնած էր։ Երկրորդ հարվածը, որ կենդանիներս սատկել են։ Երրորդ հարվածը, որ գյուղապետը աշխատավարձս չի տալի։ Մի բանը, որ մնում է ինձ անել, այս գազարը տամ գյուղապետի գլխին, բայց էդ չեմ անի, չեմ անի, չէ։ Քանի որ գյուղապետը մեր գյուղապետն է, ինքը կարա ինձի հանգիստ գյուղից հանի, բայց հլա արի ու տես ինքը ով է, որ ինձ էլ գյուղից հանի։ Կարոչի։ Չէ, գյուղապետ ջան, ճիշտ եմ, չէ՞։ Հա, հա, ո՞նց չէ։ Հուսով եմ ինքը չգիտեր ինչին էր համաձայնվում, որ ճիշտ է։ Իսկ դու կարաս գյուղապետի տնից դուրս գաս, ոտ։ Ճիշտ է, ինքը իմ աչքի լույսը չի, բայց դե ես պարտավոր եմ քեզ ասեմ, որ ինքը մեր գյուղապետն է։ Ինքը կարա քեզի վտարի գյուղից, բայց ինձ չի կարա։ Ես ով եմ մտել քո տուն։ Այդի հեչ, էդի էն բարի ժիտելն է։ Ну, ինքը իմ բարեկամը չի, ոչ հարազատս է, ոչ մի բան, բայց Իսկ էս գյուղացին ինչ ա ուզում իմ տնից։ Այ տղա, ինչ ես ուզում դու գյուղացիներից։ Թող իրենց համար հանգիստ իրենց շառը քաշած ապրեն։ Կարոչի, մի հատ վատ նորություն ունեմ։ Հա, շատ ա վատ այդ նորությունը։ Մենք քաղաքից գալու ճանապարհին տեսանք զոմբիների, հա, ոնց ասեմ, գլավարին, հա, տենց ասած, որ գնացել են կենդանի առնել, դե բնականաբար շուկայից ենք առնում, շուկան է քաղաքում։ Մենք, ես ու Five Don-ը տեսանք զոմբի գլավարին, որը որ մեզ սենց բան ասեց։ Ասեց, որ շատ տխուր ա, չեմ կարող ասեմ։ Ասում է, որ ձեր գյուղապետի պատճառով մենք պետք է գյուղի վրա հարձակումներ կատարենք։ Դե արի բացատրի, որ մենք ինչ մեղք ունենք, որ մեր գյուղապետը կորդիլոզ ա։ Քեզ էլ փող չի տալիս։ Հա, էսա փողերս վերցնում եմ, սրան հանենք ու ստեղից տանենք։ Ճիշտ չեմ, Five Don ջան։ Կարոչի, մեր այս ագարոդներն էլ ենք հավաքում, այսինց, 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 այսինց։ Ոտ, հավաքում ենք, շատ տխուր։ Այս վիդեոն մի քիչ տխուր ա ստացվում, քանի որ մեր կենդանիները լացելու է։ Նոր Չկան։ հարուստ գյուղացին ինձ մի բան ասեց, բայց ես զարմանում եմ, ինքը ինչի մարդու ընկեր կենդանու հետ համեմատեց։ Որ մարդ։ Ասեց, որ ինչ կենդանիները գյուղում մահացել են, իրա թիկնապահները չկան, երևի իրանք էլ են մահացել։ Ախ, իրա կենդանիները կենդանու գրիպ են ընկել։ Ինքը տենց ա մտածում։ Ինքը իրա թիկնապահները, մենք կորշ չունենք, եթե ուզում ես մահանաս, գնա այդ իրան ասա։ Ոտ։ Հա, կենդանու գրիպ, նու գրիպ չէ էլի, ես անունը դրեցի գրիպ, թե չէ գրիպ չէր։ Ախ, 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 կենդանիներս, նոր էի սարքել, գնացել տանջվեց ծառը քանդե բերել էի, դաժե ծառը թեփուկները ընդ մնացել ա։ Կարոչի, իմ ոչխարը էս խոտը շատ էր սիրում։ Կուզենայի իրանց պատվին մի հատ սենց սիրուն բան սարքեի, բայց դե ինքն էլ ինձ չի կարում խփի։ Չգիտեմ։ Կուզենայի Five Don-ին ծեծեի, ասեի, ուրա կենդանիներս բեր, բայց դե մեր Five Don-ը ոչ մի մեղք չունի, ոչ մի, ոչ մի։ Իրա տված նվեր լապատկեն, դաժե, նո իրա չէ էլի, Five Don-ի։ Է, Five Don ջան, արի գնանք քո տուն։ Արի։ Հե չեմ կարող սպանեմ։ Ու։ Քեզ։ Ինչ ես ուզում։ Էդ ի՞նչ կար քո սնդուկում։ Թե աշկիս երևաց։ Ի՞նչ կար քո Չէ, սնդուկում։ աշկի տա երևացել երևի։ Այ տղա։ Ասում եմ, հենա կա։ Հələ մի վայրկյան։ Ա, մի հատ էլ մնամ։ Չէ, ինձ գժի տեղ եք դրել։ Ժիծել, էս սնդուկի մեջ նեզերիտից բրոնյա կա։ Չէ, չկա, այ տղա։ Ձեռ են առնում ինձ։ Ձեռ են առնում։ Կարճի, ժողովուրդս, լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ ես կենդանիներիս եմ ուզում։